Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը երկամսյան միջումից հետո կրկին իր դռները կբացի հանդիսատեսի առաջ. 147-րդ հատերաշրջանը ասպարեզ կմտնի ոչ միայն նոր ներկայացումներով, այլև մի շարք այլ անակնկալներով. Այժմ թատրոնում իրականացվում են բեմի ձևավորման ու բեմանկարչական աշխատանքներ, դերասաններն էլ վերջին փորձերն են անցկացնում։ Հանդիսատեսը թատրոնի վերադարձին երկար է սպասել։ Դրա վառ ապացույցն է առաջին ներկայացման համար նախատեսված տոմսերի սպառված լինելը։ Սա խոսում է թատրոնի նկատմամբ հետաքրքրության ու հոգևոր պահանջի աճի մասին։ Քաղաքը բավական փոխվում է իր միստուկացով, մարդկանց հոգեբանությունն է փոխվում, այն որ մարդկանց հոգեբանությունը փոխվում է, սկսում են արդեն գալ թատրոն։ Հոգնել են տանը նստելուց, հոգնել են սերիալներ նայելուց, անիմաստ սերիալները։ Արդեն ուզում են դուրս գան, արդեն ուզում են իրար տեսնեն։ Արդեն ուզում են թատրոնին մերձենալ, արվեստին ավելի սենց անմիջականորեն մերձենալ։ Նոր թատերաշրջանում փոփոխություններ կապված տոմսերի գների հետ չեն սպասվում։ Թատրոն գնալ ցանկացողից կրկին մեծ ծախս չի պահանջվի։ 1000-ից 1500 դրամով հասանելի կլինի յուրաքանչյուր ներկայացում։ Մեր որոշ ներկայացումներ չեն զիջում մայրաքաղաքային ներկայացումներին, խոսքս միայն Երևանը չէ, այլ նույնիսկ Մոսկվան։ Իհարկե լավ կլիներ, եթե ավելի բարձր լիներ տոմսերի գինը, բայց դա էլ կապված է մարդկանց տնտեսական վիճակի բարելավման հետ։ Չէ՞ որ մեր պետության մեջ հենց որ մեկի աշխատավարձը մի 10%-ով բարձրանում են, արդեն միանգամից գները բարձրանում են շուկայում։ Հոկտեմբերի 5-ին թատրոնի նոր խաղաշրջանը կբացի Գաբրիել Սունդուկյանի «Խաթաբալա և Բաղնիսի ողջա» պիեսների միաձուլումից ծնված ներկայացումը։ Նոր թատերաշրջան, նոր ներկայացում, նոր դերասաններ։ Ներկայացման մեջ որոշ հերոսների կմարմնավորեն Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնի դերասանները։ Գյումրվա թատրոնը եւ Գյումրվա թատրոնի դերասանները այնքան պրոֆեսիոնալ են, այնքան ջերմ են եւ այնքան լավ են ընկալում այս ամեն ինչը, որ ես չեմ կարողանում տարբերել Վրաստանի հայ թատրոնի կամ ինչ-որ այլ թատրոն դերասաններին եւ տարբերակի չէ, ես դաժե պարալելի բույն եմ պրովադել եւ Գյումրվա կամ ինչ-որ Հայաստանի ուրիշ թատրոնների դերասանների հետ։ Այքես Խաթաբալա ներկայացումը պատմություն է, որ բնորոշում է ներկայիս կյանքը, հասարակությունն ու մարդկային փոխհարաբերությունները։ Մարդը պիտի հասկանա, որ ամեն ինչ չի, որ փողն է որոշում, որովհետև մեր ներկայացման մեջ լուծումներն այդպես է տրված, որ ամեն ինչ որոշվում է փողը եւ կերպարներին մի տեսակ ավելի սատիրայով մոտենալով, ավելի քննադատական մոտենալով ներկայացման բեմադրության գեղագիտությունը սա է։ Թատերաշրջանի ընթացքում Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի բեմը կզարդարեն հայ եւ արտասահմանյան դասականների գործերը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։